Իրական կյանքը ֆոտոօբյեկտիվով։ Սա լուսանկարիչների միակ դիտանկյունն է, որից ընկալում են աշխարհը եւ որի միջոցով արտահայտում իրենց ապրումներն ու ասելիքը։ Բայց նրանք միակը չեն, որ ցանկանում են հավերժացնել վարկյանը։ Տարբեր տարիքի, սեռի եւ մասնագիտության մարդիկ, ովքեր առաջին քայլերն են կատարում այս ոլորտում, ներկայացրել են իրենց աշխատանքները Հայարտ մշակութային կենտրոնում։ Ֆոտոխցիկի հետ աշխատանքին ծանոթացել են Սարգիս Վիրաբյանի օգնությամբ։ Սա նրա ֆոտոխմբակի 10-րդ ցուցահանդեսն է։ Բոլոր ցանկացողներին 3 ամսում սովորեցնում է լուսանկարչության հմտությունները եւ օգնում ասելիքն արտահայտել կադրով։ Թող 1000 խոսքեր չենգեն, բայց փորձում եմ աշխանակալում բացել։ Ես չեմ փորձում, ասենք, հաճաշակ թելադրել։ Ես իմ մեթոդիկան ունեմ, հա, որը արդյունքը այս աշխատանքներն են։ Դիմանկար, բնանկար, սթրիթ արտ, ժանրերը տարբեր են, ասելիքը նույնպես։ Մեկ սրահում ներկայացված 16 հեղինակների 80 լուսանկարներն արտահայտում են նրանցից յուրաքանչյուրի հետաքրքրությունները։ Նելին հոգեբան է, լուսանկարչությամբ հետաքրքրվում է վաղուց, ակնթարթն անմահացնում էր դեռ բջջային հեռախոսով, նկարում էր այն ամենն, ինչ դուր էր գալիս, իսկ այժմ արդեն ընդունում է լուսանկարչական ցուցահանդեսի իր հյուրերին։ Պիտի որ նաև հետևես քո ներքին զգացողություններին ֆոտո անելու ժամանակ, որովհետև հենց այնպես ֆոտոն չի ծնվում։ Լուիսի Սիմֆոնիա սա ցուցահանդեսի վերնագիրն է, որն էլ ունի իր պատմությունը։ Ցուցահանդեսի պատրաստվողներն իրենք են ընտրել աֆիշի նկարն ու վերնագրել այն։ Կարենի աշխատանքներ, որ դուր եկավ բոլորին ու դարձավ միջոցառման այցեքարտը։ Մոտավորապես երևի 1 ամիս փորձել եմ նկարել այս ռակուրսով, ես սա միակ հստացված կադրն է։ Ովքեր կցանկանան տեսնել Լուիսի Սիմֆոնիան եւ պատկերի միջոցով զրուցել սկսնակ լուսանկարիչների հետ, Հայարտ մշակութային կենտրոն կարող են այցելել մինչև դեկտեմբերի 18-ը։